Վարգավաճայի աստախմբակցություն Միքայել Մելքումյան համեցեք նախապատրաստի Վահե Ինֆիաջյանը։ Հարգելի գործընկերներ, թերևս երևի կլինի վերջին քաղաքական հայտարարությունը այս գումարման, ես պետք է ասեմ, որ ընտրական օրենսգրքի քննարկման եւ ընդունման ժամանակ ես իմ մտահոգությունները հայտնել եմ այն բոլոր խնդիրների մասին, որոնք կարող են առաջանալ, եւ ուզում եմ մեկ անգամ եւս շեշտել, որ իսկապես գրված միգուցե լավ օրենսգիրքը կամ լավ օրենքը պրակտիկայում կարող է լուրջ խնդիրներ առաջացնել, եւ թերևս քարոզարշավը չսկսած, արդեն դուք տեսնում եք, թե ինչ մտահոգություններ կա, երբ որ տարբեր տիպի զորաշարժեր են կատարվում, մեկ ընդդրատարածքում, չգիտեմ, քանի ռեյտինգային տեխնատուներ, ինչ շտաբներ են բացում, որտեղ են գնում մտնում եւ այլ եւ այլն, ես պայմանականորեն մի հետարքիր անուն եմ դրել սրան, սա կոչվում է ընտրական փոշեկուլ, այսինքն ընտրական պիլեսոս, որ դնում են, որ հավաքագրեն իբր թե, բայց սա իհարկե կարող է շատ բացական հետևանքներ ունենալ, եւ պատահական չի, որ այս ռեյտինգային ընտրակարգի փոփոխությունների մասին արդեն դեռ չսկսած դրա մասին խոսում են։ Իմ կարծիքով արդեն իսկ դրա խնդիրները իհայտ են եկել շատ ակնհայտ։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, այսօր ես ուրեմն իմ ելույթներից մեկի ժամանակ անդրադարձա կուտակային կենսաթոշակայինի հետ կապված մի շարք տգետների կամ տարբեր անձնավորությունների հայտարարությունների, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իբր կողմ է քվեարկել 2010 թվականին եւ հետո փոխել է իր վարկագիծը, միանշանակ երկում եմ կտրականապես, այսօր մենք նայեցինք մեր քվեարկությունների արդյունքները 10 թվականին մենք կողմ ենք քվեարկել կամավորության սկզբունքին, այդպես էլ եղել է, եւ հաջորդ մոտեցումը այն է եղել, որ երբ որ երկրում կլավանան ուրեմն ցուցանիշները մակրոտնտեսական, նոր այն ժամանակ ելնելով դրանից կարելի է մտածել, միայն մտածել դրա շուրջը։ Սա ոչ սրտի երկրում այդ փոփոխությունները տեղի չունեցան, հակառակը ահագնացող ուրեմն բացասական գործընթացները շարունակվեցին, իսկ 13 թվականին մենք դիմել ենք նաև սահմանադրական դատարան մեր այլ քաղաքական գործընկերների հետ միասին, եւ 13-ին եւ 14 թվականին, եւ կենտրոնական բանկի նախագահի տեղակալը, որ այստեղ խոսեց, համարում են, որ նա առնվազն տեղեկացված չի այդ գործընթացների, իսկ նա պարտավոր է տեղեկացված լինելու։ Ես կարծում եմ, ամփոփելով իմ հայտարարությունը, որ առաջիկայում մեզ սպասվում է իհարկե ուրեմն նորմալ ընտրական գործընթացներ, բայց մենք պետք է բոլորս միասին քաղաքական կամ ցուցաբերենք, որպեսզի այդ ընտրական գործընթացների արդյունքում ձևավորված պարլամենտական երկրի տեսլականը, որ մենք ունենք, չնսեմացնենք ի վերուս, նորից եմ կրկնում, մարզերում տարբեր տեսակի զորաշարժեր, տեղաշարժեր, փոշեկուլի ինստիտուտը կիրառելու, ուրեմն այս ազդեցությունը նվազագույնի հասնենք եւ իսկապես նորմալ մարդկային ընտրություններ կարողանանք իրականացնել։